Մի հարց եմ ուզում տալ, երեկ լրագրողն ա ինձ տվել, ասում է, այո, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ մենք տնտեսական բարձր ցուցանիշներ ենք արձանագրել, ասում է, բայց դե ամբողջ աշխարհում էր այդպես։ Ամբողջ աշխարհում էր այդպես, դրա համար դուք կարողացել եք այդպես հեշտ, հանգիստ տնտեսական ցուցանիշներ ապահովել եւ բարելավել մեր քաղաքացիների սոցիալ-տնտեսական ըստ էության վիճակը։ Ամբողջ աշխարհում էր տենց, դրա համար եք կարողացել դուք էլ հաջողություններ արձանագրել, եւ հիմա ամբողջ աշխարհի մասին մի քիչ դժվար է խոսալ, շատ այսպես խայտաբղետ է իրավիճակը, այս պայմաններում այդ դեպքում ինչ կարող եք անել, եթե տենց համընդհանուր իրավիճակը աշխարհում։ Հասկացա, նայեք, աշխարհում կան 190-ից ավել երկրներ։ Մենք մեր տնտեսական զարգացման տեմպերով առաջի տասնյակում ենք եղել։ Իսկ իմ երկրորդ նախագահության այդ ժամանակահատվածում հինգյակի մեջ։ Հիմա ում հետ ուզում ես համեմատի։ Մենք առաջատարներից ենք եղել մեր տնտեսական զարգացման տեմպերով։ Ավելին ասեմ, այն ժամանակ եղավ ռուսական տնտեսության դեֆոլտը 98 թվականին, որը ազդեց բոլոր Ռուսաստանի հետ լայն կապեր ունեցող երկրների համար, նախկին Սովետական Միության կամ ԱՊՀ-ի երկրների վրա, բոլորի վրա ազդեց։ Ամենից քիչը ազդեց մեր վրա, մենք հաղթահարեցինք բավական հեշտությամբ։ Բայց քայլեր ենք ձեռնարկել։ Այդպես չի։ Հիմա թող իրենք ասեն, թե իրենք աշխարհում որ երրորդն են։ Եվ ի դեպ Համաշխարհային բանկը մեզ որակել է եւ հատուկ մի մեծ վերլուծություն են արել, գիրք են հրապարակել եւ որակել են որպես կովկասյան վագր զարգացման տեմպերով։ Ո՞րն է այդ դեպքում գաղտնիքը եղել։ Աշխարհի բարենպաստ միջավայրը, արդյունավետ կառավարումը, որովհետև լավ վիճակում չի եղել ըստ էության 98 թվականին տնտեսություն, երբ որ դուք ստանձնել եք նախագահի պաշտոնը։ Ինչ պիտի անի կառավարությունը եւ առաջնորդ առաջի հերթին։ Պետք է ուղղակի ճիշտ գնահատի ներկա իրավիճակը եւ ասենց ախտորոշում պետք է լինի հստակ։ Ինչ վիճակում ես դու ժառանգել տնտեսությունը եւ պետք է նախանշես, թե ինչ ես ուզում դու ընդհանրապես, քո մրցակցային առավելությունները որն են։ Ոչ թե աբստրակտ ինչ որ մի գիրք կարդաս, ասես այս գրքի այս գլուխը բերում եմ, ստե կիրառում եմ։ Չի աշխատելու։ Ուրեմն քո նախապատվությունները, քո մրցակցային առավելությունը եւ երկրի աշխարհագրությունը, երկրի հնարավոր պոտենցիալը սենց իրար հետ պիտի միացնես եւ այդ ամբողջական պատկերը ունենալով ուղղակի քայլեր ձեռնարկես։ Հիմա նայեք, ես կարող եմ հետեւյալը ասել, այն ժամանակ իմ բոլոր հանդիպումների ժամանակ մի բան էր հնչում՝ աշխատատեղ։ Գործազրկությունը 20%-ից ավել էր։ Մոտ 22%-ի չափ էր, եթե չեմ սխալվում, նույնիսկ ավել։ Ինչ է կարելի անել աշխատատեղեր ստեղծելու համար։ Անմիջապես մեծ ինվեստիցիաներ դժվար է բերել, ուրեմն պետք է նախանշես այն ոլորտները, որտեղ փոքր ներդրումով կարելի է մեծ քանակի աշխատատեղեր ստանալ, սա պարզ տրամաբանությամբ ուղղակի շարժվում ես, եւ քո մոտ այդ մշակույթը կա, թե չէ, այդ ոլորտի տրադիցիաներ, մասնագիտական հմտություններ, սենց աշխատուժ որակյալ ունես, թե չունես։ Եւ միանգամից սենց իմ դեմս եկավ, օրինակ, ոսկերչություն, այն ժամանակ ադամանդագործություն, գորգագործություն։ Մեծ ներդրումներ չի պահանջում, պոտենցիալը կա, աշխատուժը կա, բայց ոչ մի բան չէր աշխատում։ Ոչ մի բան գրեթե չէր աշխատում։ Եւ հետեւողական քայլերով ուղղակի պետք էր տեղի շարժել։ Առաջինը ինչ պետք է անի առաջնորդը, պետք է հասկանա, իսկ խանգարող ինչ հանգամանք կա, ինչու չի աշխատում։ Պարզվեց, որ մի խայտառակ օրենսդրություն էր, սովետից ժառանգած, երբ ոսկին սենց մի քիչ այլ կերպ էր ընկալվում, կամ գորգերը, ակցիզները, անհասկանալի մի օրենսդրություն, որ ուղղակի սպանել է այդ ոլորտները։ Եւ մասնագիտական ճիշտ քայլեր անելու համար այդ ոլորտի մասնագետների հետ պետք է շփվես։ Շատ ինտենսիվ հանդիպումներ ունեցա ոսկերիչների հետ, ոլորտի մասնագետների հետ, ադամանդագործների հետ։ 1-1.5 ամսում օրենսդրական դաշտում հանեցինք այն բոլորը, ինչ խանգարում էր։ Ուղղակի շպրտեցինք մի կողմ։ Բավական սենց ճնշում գործադրեցին, նաև որ խորհրդարանը շատ արագ այդ որոշումները կայացնի։ Եւ տեղից քայլեց։ Ես ոսկերիչներից ստացել եմ 17 թե 18 կետից բաղկացած մի ցանկ, թե ինչ է պետք անել մեր կողմից։ Այո, արել ենք, քայլեց մեկ ուրիշ կերպ։ Տասնյակ հազարավոր աշխատատեղեր ստեղծեցին հենց այդ ոլորտներում։ Ես ինչքան ծանոթ ունեմ, ովքեր այդ ոլորտում են աշխատում, բոլորը շատ դժգոհ են, որովհետև հարկային օրենսգրքում փոփոխություններ են իրականացրել, հիմա շատ ավելի մեծ խոշոր հարկեր են վճարում։ Մարդիկ ասում են, որ գրեթե եկամուտ չեն ստանում։ Այսինքն, եթե դու ամբողջությամբ թափանցիկ ես աշխատում, ճիշտ ես աշխատում, գրեթե փող չես աշխատում, իսկ եթե ինչ որ տեղ էլ թաքցնում ես որևէ բան, միանգամից հարկային այս տեռորի արդյունքում խոշոր տուգանքներ ա գալիս։ Ու միգուցե այս ճանապարհով եթե շարունակվի, շատ մոտ ապագայում այդ ոսկերչության ոլորտն էլ էական տուժելու է, եթե չասենք հիմնականում փակվելու է։ Հետ են գնալու 98 թվականի վիճակի էլի ոլորտը։ Իրականում ես հիմնականում չեմ տեսել այդ ոլորտի որևէ աշխատող անձ, որ գոհ կլինի ստեղծված իրավիճակից։ Աննա, առաջի քայլը ինչ որ արել ենք, հարկային արտոնություններ ենք տվել։ Հանել ենք բոլոր խոչընդոտները՝ վարչարարական, օրենսդրական, եւ տվել ենք հարկային արտոնություն այդ ոլորտներին։ Հիմա կարող է, չէ՞, մարդ մտածել, ասել, բա բյուջեն։ Մեկը չի աշխատում, կաղնած է։ Մեկը այդ ոլորտից բյուջեն գրեթե բան չէր ստանում։ Երևանի հայտնի ոսկերչական գործարանը փակ էր։ Ես մարդիկ եմ ուղարկել, մի հատ հասկանան ինչ վիճակում է, կողպեքի վրա էր։ Ընդհանրապես փակ էր։ Բայց սա քայլերի մեկ մասն է։ Հիմա քայլերի մյուս մասը, օրինակ, ադամանդագործությունը, ինչով կարելի է զարգացնել, բացի օրենսդրական խոչընդոտները հանելուց։ Հումքը։ Մենք այստեղ ադամանդ չունենք, մենք պետք է ադամանդ ներմուծենք։ Ինչ եմ արել։ Ռուսաստանի նախագահի հետ պայմանավորվել եմ շատ արագ, եւ մենք ռուսական Alrosa ընկերության հետ կնքել ենք մի պայմանագիր, որով Հայաստանը մատակարարվում էր ներքին գներով, ադամանդներով։ Եվ սա մի, այսպես ասենք, մի բան էր, մի գրավիչ, մի հանգամանք էր ներդրողների համար։ Մենք ադամանդ բերում էինք Ռուսաստանից այստեղ, այստեղ վերամշակում էր եւ արտահանվում էր հիմնականում եվրոպական երկրներ։ Եւ ստեղ էլ սեգմենտավորվեց, պրեմիում սեգմենտ գնում էր Անտվերպեն, ծավալների առումով, եւ մնացածը գնում էր տարբեր այլ երկրներ։ Ծավալների առումով պատկերացրեք, 20 միլիոն դոլար էր ընդամենը ծավալը, մեկ աշխատող, մի Անտվերպենից մի հայի շնորհիվ, Արսլանյան ազգանունով, բայց հետո դառավ 250 միլիոն դոլար։ 2-3 տարում։ Պատկերացրեք, ինչ ծավալի, ինչ աճ ենք մենք ունեցել։ 10, ավելի քան 10 պատիկ աճ ենք ունեցել։ Ընդամենը պետք էր պայմանավորվել Ռուսաստանի հետ, կնքել համապատասխան պայմանագիրը, մնացածը արդեն գնաց ինքը իրենով։ Նույնիսկ տարբեր հայտնի ընկերություններ եկել են այստեղ բիզնես են հիմնել։ Հնդկական մի ընկերություն, որը ոչ միայն հնդկական է, ուղղակի տերերն են հնդիկներ, բայց նույնիսկ հիմա չեմ էլ հիշում, թե եթե չեմ սխալվում, բան, էլի Անտվերպենում իրենց բանը, շտաբ կվարտիրան այնտեղից էր։ Ռոզի Բլու անունով մեծ մասնաճյուղ է բացել, օրինակ, Թալին քաղաքում։ Այսպես ասենք, տասնյակ գործարաններ փոքր 40-50 աշխատողից մինչև 200, 300, 400, 500 աշխատատեղ։ Իսրայելից ամենից խոշոր այդ բիզնեսի ներկայացուցիչը Լևաև էր ազգանունը։ Եկավ եւ գնեց այստեղ ամենից մեծ գործարանը ադամանդի մշակման եւ հսկայական ծավալի բիզնես սկսեց անել հենց Հայաստան։ Այս պետությունը իր ֆունկցիան կատարեց հետեւյալի մեջ. խոչընդոտները հանեց, բարենպաստ հարկային դաշտ ստեղծեց, արտոնություններ տվեց եւ ապահովեց հումքի ներգրումը միջպետական պայմանագրով։ Օրինակ կարայինք, չէ՞, մենք հանգիստ նստեինք, ասեինք, դե հիմա բիզնես ա, թող ոնց ուզում են իրենք անեն։ Այդպես չէր, դու պրոակտիվ քայլերով պետք է այդ բիզնես խթանես։ Հատկապես եթե դու մի չնչին բազա ունես, ավերված վիճակ ունես։ Հիմա այն ինչ որ դուք ասում եք, ուրեմն մենք հետ բերում ենք 98 թվական։ Չի կարող, այդ ոլորտը ինքը աշխատատար է, մասնագիտական հմտություններ ա ուզում։ Դու ոլորտը քանդելով, դու քանդում ես նաև, ասենց ասել, ազգային մշակույթի մի կտորն է, մի հատվածն է։ Ընտանեկան բիզնեսի համար հետաքրքիր ոլորտ է, իսկ հայերը հակված են ասենց ընտանիքով ներգրաված լինել բիզնեսի մեջ։ Ասենց ինքը բազմաշերտ հարցեր է լուծում մեր տնտեսության համար։ Եթե չփոխվի, իսկ հարկային փոփոխություններ տեղի չունենան այդ ոլորտում, ոլորտը կմեռնի, իրականում կմեռնի։ Պիտի փոխենք։ Պիտի փոխենք։ Ի դեպ գորգագործությունը եւս հետաքրքիր բան էր։ Կապիտալ ներդրում ընդհանրապես չէր ուզում։ Ձեռագործ գորգերի մասին է խոսում։ Գյուղերում ուղղակի կային այն հին սովետական միությունից մնացած այդ բանը, արտադրամասերը, եւ մենք հարկային արտոնություն տվեցինք, այդ արտադրամասերը լցվեցին։ Ուղղակի լցվեցին։ Շատ կարճ ժամանակում։ Գորգագործության ոլորտում ես գիտեի, որ աշխատավարձի բարձրացման հետ այդ ոլորտում մենակ մնալու են պրեմիում սեգմենտը, որովհետև մենք աշխատուժի էժանության տեսանկյունից մենք չենք մրցելու, դժվար է լինելու մրցել այլ երկրների հետ, ասիական երկրների հետ, բայց մի քանի տարվա ընթացքում ինքը հարց լուծեց։ Հազարավոր մարդիկ աշխատանք ստացան։ Եվ ինչ է կատարվում։ Աշխատանք ստացան, օրինակ, այդ գյուղում 50 հոգի, 50 կին սկսում է գորգ գործել, անմիջապես այդ գյուղում խանութ է բացվում, որովհետև մարդկանց ձեռը փող է ընկնում, եւ այսպես շարունակ։ Սենց մեկը մեկին սնում է, մեկը մեկին սնում է։ Օրինակ, այն ժամանակ նույնիսկ նորմալ հյուրանոց չկար Հայաստանում։ Եթե խոսում ենք տուրիզմի զարգացման մասին, պետք է հասկանաս, տուրիզմը չի կարող զարգանալ, եթե չունես հյուրանոցներ, տուրիզմը չի կարող զարգանալ, եթե օդանավակայանդ խայտառակ վիճակում է։ Ես դրա անունը բան է, այդ դիագնոստիկան է։ Դու նախապատվությունը նայում ես քո մրցակցային առավելությունները, իրար գումարում ես, հետո որոշում ես կայացնում, հետևողական շարունակում ես։ Իմիջիայլոց այն ժամանակ հենց IT ոլորտը մտավ։ Ամենից հայտնի ընկերությունները մտել են այն ժամանակ, որովհետև մենք արտոնություններ ենք նաև ստեղ սահմանել, հնարավորություններ ենք տվել, շենքային ինկուբատորներ ենք ստեղծել։ Պրոակտիվ մոտեցումն է։ Այն ինչ ես տեսնում եմ հիմա, չկա մեկ օրինակ, մեկ օրինակ, որ կառավարության ջանքերով ինչ որ մի բիզնես եկավ Հայաստան եւ սկսեց այստեղ բարգավաճել։